Ինչու է դեմքը ծռվում։ Դեմքը ծռվում է դիմային նյարդի ախտահարումների ժամանակ։ Լինի դա բորբոքային պրոցես, աուտոիմուն թե սովորական բորբոքային պրոցես, լինի դա գլխուղեղում որոշակի ուռուցք, նորագոյացություն, որը որ կարող է ճնշել դիմային նյարդը, լինի դա հետվիրահատական ինչ-որ խնդիր, այսինքն որոշակի վիրահատություններ, որոնք կատարվում են պարանոցի հետականջային շրջանում, կարող են առաջացնել նյարդի հատում կամ նյարդի որոշակի նյարդաթելիկների ախտահարում, որի հետևանքով էլի դեմքը թեքվում է։ Կարող են առաջանալ ականջի խնդիրների հետևանքով, ականջում բորբոքային պրոցեսների հետևանքով։ Ինսուլտի։ Նաև ինսուլտի, այո, եթե մենք մեր մոտ ինսուլտի ժամանակ ախտահարվում է այն կորիզը, որից որ դուրս է գալիս տվյալ նյարդը, բնականաբար, այո, նույնպես մենք կարող ենք ունենալ դեմքի թեքվածություն։ Հնարավոր է ուղղել որ դեպքերում։ Այո։ Ինչպես։ Գրեթե բոլոր դեպքերում հնարավոր է ուղղել։